տղաս, ինչի պետք է հանուն ինչի հանցագործություն ա կատարել, հանցագործները ֆռում են, ոչ մի հանցագործություն իմ երեխան չի կատարել, կատուն որ կատու է, խփում ես, այսինքն չանչում է, իրանք չպաշտպանվեն, ասեն, սենց ձեռքների հետևը դրեն, ասեն խփեք, ու հարվածել են տղայիս, նենց են խփել, որ այդ կարդիոստիմուլյատորը խախտվել ա, իմ երեխեն այնտեղ հիմի անտերության մեջ, չգիտեմ, որ վատանա, ով ա տիրություն անելու։ Այդ ոնց պիտի լինի սրա վերջը, ես չեմ իմանում, ես արդեն 4 օր ա, ես իմ տեղս չեմ գտնում։ Տիկին Մարիամ, օրեր առաջ ձեզ ինչ են խոստացել, ասեք ում հետ հանդիպել։ Ոչ մի բան էլ չեն խոստացել, ասել են դիմումը գրի, ես էլ Աննա Վարդապետյանի անունով դիմումը գրել եմ, բայց իրանք ասում են պետք է ուղարկենք շրջանային, այսինքն այդ տարածքը, որտեղ որ դատել են Արսենին, այդ տարածքի դատախազություն են ուղարկել։ Հիմա էլ նրանք տենց հապաղելով, տենց ձգձգելով, ես չգիտեմ ինչքան պետք է, ես մի օրն էլ, մի ժամն էլ իմ երեխու համար նշանակություն ունի, որ շուտ դուրս գա։ Ինքը հանցանք չի գործել, եթե հանցանք ա, ամբողջ խմբով են, մեր ամբողջ ծնողներն են նույն գործողությունն արել։ Այդ ընդհարումը որ եղել ա, ակցիան արել են, ակցիա անելը, երեխուն պահանջելը հանցանք ա, ինչ է, միլիցիաներին քսի տալիս երեխեքի վրա, այդ ծնողների, այդ տուժածների վրա։